Հայաստանը մնում է առավել կորումպացված երկրների շարքում։ Ըստ Երևան թդ-ի, վերջին մեկ շաբաթում ազգային անվտանգության ծառայությունը առանձնապես խոշոր չափի կաշառքի երկու դեպք է բացահայտել։ Նախ դատավոր Գագի Քեբոյանն էր $3,500 կաշառք վերցրել, $3,400,000 դրամ պետական տուրքը վճարելուց ազատելու դիմաց։ Հետո հայտնի դարձավ Հայաստանի առողջապահության նախարարի տեղակալ Արսեն Դավթյանի մասին։ Բժշկական հաստատության տնօրենը, նպատակ ունենալով ստանալ փոխնախարար Արսեն Դավթյանի հովանավորչությունը, հենց փոխնախարարի աշխատասենյակում նրան փոխանցել էր առանձնապես խոշոր չափի գումար։ Դրանից առաջ էլ ձերբակալվեցին պետական վերահսկողական ծառայության երկու աշխատակիցներ՝ գնումների վերահսկության վարչության պետ Սամվել Ադայանը և Գևորգ Խաչատրյանը։ Բժշկական հաստատությունների կողմից հայտարարված հեմոդիալիզի պարագաների մրցույթներին ենթադրյալ միջամտության համար։ Հերթական անգամ վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրապարակային խոստումը սուտ է դուրս գալիս։ Հիշեցնենք, որ 2018 թվականի օգոստոսի 17-ին հանրահավաքում Փաշինյանը հայտարարեց, որ պաշտոնապես Հայաստանում կոռուպցիա չկա։ Իշխանական թիմի անդամներն ասում են, հենց այն փաստը, որ ձերբակալվում են պետական պաշտոնյաներ, նշանակում է, որ կոռուպցիան համակարգային չէ։ Նշենք, որ Հայաստանում վերջին մեկ տարվա կոռուպցիոն դեպքերի արձանագրումը ցույց է տալիս, որ երկրում կոռուպցիան ոչ միայն չի նահանջում, ավելին այն արդեն քաշում է երիտասարդ պաշտոնյաներին, ու հատկապես այն ոլորտի, որոնց ղեկավարները առավել շատ են խոսում անգամ հանդերձյալ աշխարհում կոռուպցիայի դեմ պայքարից։